Հունիսի 1-ի 2-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրությունն ընդհանուր առմամբ հանգիստ է եղել։ Հակառակորդի կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում խախտել է ռադիկային զինատեսակներից, որոշ ուղղություններում կիրառելով նաև դիպուկահար հրացաններ եւ հան 17 տիպի նռնականետ 2 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ցուցաբերել են զսպվածություն, չեն արձագանքել հակառակորդի սալդիջ գործողություններին եւ շարունակել են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Ադրբեջանական բնակավայրերից մեկն այստեղից անզենաչքով է տեսանելի, բայց հայկական դիրքերից դրանք նշանառության տակ չեն պահում։ Ասում են, խաղաղ բնակչությանը չեն թիրախավորում, փոխարենը նշանառության տակ են հակառակորդի մարտական դիրքերն ու տեղաշարժը։ Զինված դիմակայությունից հետո այստեղ էլ ուժեղացված է հերթապահությունը։ Անելիքներ կան եւ դրա համար մենք հատուկ գրաֆիկ ենք սահմանել, որի ընթացքում եւ մարտական հերթապահություն ենք իրականացնում եւ ինժեներական աշխատանքներ ենք իրականացնում։ Փորձով այդ երկուսը համատեղել մենք կահավորում ենք մեր դիրքերը, որպեսզի մեր զինվորների համար անվտանգությունը ավելի բարձր լինի եւ կարողանանք նրանց կյանքը ավելի ապահով դարձնել։ Եվ հերթապահություն եւ ինժեներական աշխատանքներ Արցախի ազատամարտիկների միությանակից ստորաբաժանումներն այսպես են ստանձնել խնդրի կատարումը։ Աշխատանքների ընթացքին հետևում է բանակի զորամիավորումներից մեկի հրամանատարը, կամավորներն այստեղ զինվոր են, ծառայությունն էլ կազմակերպում են ըստ վերադասի հրամանների։ Գնացել ենք միություն գրվել, եկել ենք մեր հողը պահելու համար, մեր հայրենիքը պահելու համար։ Դրա համար ես չեմ չարչարվում, ենք ամեն ինչ անում ենք, որ մեր հայրենիքը միշտ ապահով լինի։ Երիտասարդ կամավորների հետ հայրենիքի անվտանգության համար նաև ավագ սերունդն է պատասխանատու։ Երեկվա պատերազմում հաղթած ազատամարտիկները կրկին շարքում են, երբ խաղաղությունը զբաղված են ստեղծագործ աշխատանքով, երբ լարված է իրավիճակը, հրավերների ու կոչերի չեն սպասում նրանք։ Վտանգի պահին վետերանները պատերազմի փորձով զինվոր են։ Այս տղամերը այս պատերազմը իրենք ով վերապրել է, ով հիշում է 2-3 տարեկանից, ով ծնվել է այդ տարիներին, ինձ թվում է նրանց մոտ ինչ-որ մի բան նախանց կար մեծերի հանդեպ, որ ինչու չթողում էր ժամանակին, և նրանք իրենց դուխը ցույց տվեցին, ես նախանձում եմ նրանց։ Մերն անցել է, մենք այն ժամանակ ուրիշ էր մեր մտածելակերպը, մեր պահվածքը այսօր ուրիշ է։ Ես դպրոցում, որ աշխատում էի, ճիշտ ասած, երեխեքին ասում էի, շատ հայրենասեր չեք, չեք ուզում սովորել, չեք, ոչ մի բան չեք անում, բայց երբ որ եկա իրենց կռիվը տեսա, զանգեցի իմ դասատներից մեկին և ասեցի, երեխաներից ներողություն խնդրի, իմ տեղը, մենք սխալվել ենք։ Նորայր Բաղդասարյանը դիրքում նշանակություն չի տալիս տարիքային հարաբերությանը, հակառակը երիտասարդներին իր փորձն է փոխանցում, ինքն էլ փորձում սովորել նրանցից։ Այսպես ավակ ու կրծեր ծերունդը հերթապահում են պաշտպանության բնագծի հյուսիսային ուղության հենակետերում։ Ինքը կամավորագրվել է Աբովյան քաղաքից, Արգամն էլ Գորիցից է շտապել Արցախ։ Շրջիտ մեր հայրենիքին ա պետք, մեր սամաններին ա պետք, մեր խրամատներին ա պետք։ Ու ոչ տարտանջում ենք, ոչ մի բան։ Մենք մեր գործն ենք անում, մենք մեր պարտքն ենք տալիս, ոչ ոչ մի բան։ Արդուն եթե պարտքես դինում ինչ-որ մեկին, պետք է տաս անպայման։ Մենք էլ մեր հայրենիքին ենք, պարտք պիտի մեր պարտքը տանք, ուր ինչքան ապրենք, պարտք ենք մնալու։ Կապչունի տարիքը, սեռը։ Այստեղ են ապրելի 2-ից և կմնան որքան պետք է։ Մարտական հերթապահությանը զուգահեռ Արցախի ազատամարտիկների միությանակից ստորաբաժանումները մշտական տեղակայման վայրում շարունակում են ուսումնավարժական պարապմունքները, օգտակար են հայրենիքին ոչ միայն խոսքով ու ոգով, այլ նաև գործնականում խնդիրը գիտակցելով։ Կամավորները երբ զգում են երկրին վտանգասպասում, բոլորը միանգամից ոտքի են կաղնում և իսկույն զինվորի կողքին են կաղնացնում։ Այդ աջակցությունը պետք է, և դա պետք է շուտ կատարվի, ոչ թե թա կռվի ժամանակ, այլ խաղ ժամանակներում պետք է, որ աջակցեն բոլոր աշխատանքներում, թե ինժեներական, թե դիրքի պահելու դեպքի։ Կահավորված ու անվտանգ դիրք պատրաստված զինվոր պատրաստական հասարակություն, Արցախի ազատամարտիկները նույն համոզմունքին են, ազգն անհաղթելի է միասնականությամբ, և հայը ցույց տվեց համախմբվելու իսկական օրինակը։